Սա դեսպան Ռիչարդ Միլզի հրաժեշտի հանդիպումն էր, ամփոփելով իր աշխատանքի 3.5 տարին, դեսպանն անդրադարձավ Հայաստանի ներքաղաքական իրավիճակին ու ներկայացրեց անցումային փուլի մասին իր պատկերացումները։ Հաջողակ վերափոխումը ենթադրում է կոռուպցիայի դեմ պայքարի շարունակություն, բազմակուսակցական խորհրդարանի ստեղծում, տնտեսության ազատականացման աշխատատեղերի ստեղծում այսօրվա և ապագա սերունդների համար։ Հաջողակ վերափոխումը նշանակում է նաև ստեղծել բաց տնտեսական դաշտ օտարերկրյան նաև ամերիկյան ներդրումների համար։ Դեսպանը Հայաստանի կառավարությանը հորդորեց մտածել ոչ միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի, այլև այնպիսի բնագավառների զարգացման մասին, որոնք կկարողանան աշխատատեղեր ապահովել այսօրվա կարիքների համար։ Եթե Հայաստանը ցանկանում է աշխատատեղեր ստեղծել բոլորի համար այսօր, ապա տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը խնդրի միայն մի մասը կլուծի։ Իհարկե, միայն Հայաստանը պետք է որոշի, ինչպես զարգացնել իր տնտեսությունը, բայց որպես բարեկամ մենք խորհուրդ ենք տալիս աշխատատեղերով ապահովելու համար մտածել նաև ቱրիզմի, գյուղատնտեսության, հանքարդյունաբերության մասին։ Ռիչարդ Միլզը անդրադարձավ նաև խորհրդարանական արտահերտ ընտրությունների հարցին, նշեց, որ Հայաստանի բոլոր բարեկամները պետք է ցանկանան տեսնել ազատ եւ արդար մրցակցություն։ All the friends of Armenia want to see. Մենք ուզում ենք, որ ընտրությունները լինեն ազատ, որ վստահություն լինի ընտրական գործընթացի նկատմամբ եւ որ բոլոր ուժերը հնարավորություն ունենան պատրաստվել ընտրություններին, որպեսզի ձևավորվի խորհրդարան, որտեղ կլինի ընդդիմություն եւ կայուն մեծամասնություն։ Դեսպանն անդրադարձավ նաև նախորդային վարչապետի հետ հանդիպման ժամանակ նրան նվիրած գրքին, այն պատմում է Ամերիկայի երկրորդ նախագահ Ջոն Ադամսի մասին։ In many ways the Prime Minister reminds me of John Adams. Վարչապետը ինձ հիշեցնում է Ադամսին, որը մեր հիմնադիր հայրերից մեկն է։ Ինչպես վարչապետը, Ադամսը նույնպես առաջնորդում էր մարդկանց, որոնք ցանկանում էին փոփոխություններ եւ ժողովրդավարություն տեսնել երկրում։ Դեսպանը խոսեց նաև Դոնալդ Թրամփի հայտնի ուղերձի մասին, որտեղ նախագահը հույս էր հայտնել, որ Ղարաբաղյան կարգավորման համար հնարավորություն կարող է բացվել առաջիկայում։ Ռիչարդ Միլզի խոսքով նախագահը նկատի ուներ երկու երկրներում զարգացումները, որոնք գուցե խթանեն նոր էներգիա, նոր կենտրոնացում եւ նոր գաղափարներ։ Դավիթ Սարգսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։